Դու հայրենիքի կողքին, հայրենիքը քո։ Սկզբունք, որը որդեգրում է պետությունը հայրենիքի պաշտպանի առաքելությունն ընտրածների հանդեպ։ Դրամաբանությունը շատ պարզ է։ Եթե պետության կարևորագույն խնդիրը անվտանգությունն է, ապա պետության առաջնահերթ հոգացության ներքո պետք է լինեն այն մարդիկ, ովքեր լուծում են այդ խնդիրը։ Զինված ուժերում մեկնարկած բարեփոխումների փաթեթի մի պատկառելի հատված նվիրված է ռազմական կրթությանն ու զինծառայողների սոցիալական խնդիրներին։ Պաշտպանության նախարարության նոր նախաձեռնությունը մեկտեղելու է երկու այս ուղղությունը։ Նախատեսվում է ռազմաուսումնական հաստատություն ավարտած և պաշտպանության նախարարության համակարգում սպայական պաշտոնի նշանակված սպայական կազմի զինծառայողի համար սահմանել բնակարանային ապահովման նոր տեսակ, անհատույց օգտագործման և անհատույց սեփականության իրավունքով բնակարան ստանալու իրավունք։ Ռազմակրթական հաստատության շրջանավարտին պետության կողմից հատկացվելու է 28.5 միլիոն դրամ, այսօրվա փոխարժեքով ավելի քան 60 000 դոլար արժեքությամբ բնակարան, որը սպայի լիարժեք սեփականությունը կդառնա ծառայության 20 տարվա ավարտից հետո։ Ինքը բնակարան այդ պահին ստանում է և կարող է այդ բնակարանը օգտագործել ինչպես ուզենա, կարող է բնակվել, կարող է վարձակալությամբ տալ, բայց չի կարող օտարել։ Նախաձեռնությունը միանգամից մի քանի խնդիր է լուծում։ Նախ ԵԱՊ-ը բարձրացնում է զինվորական կրթության գրավչությունը։ Եթե մինչև վերջերս ռազմական համալսարանների դիմորդների քանակը բավական մտահոգիչ էր, ապա սոցիալական այս բաղադրիչի ներդրման շնորհիվ ակնկալվում է, որ այս հարցում ԵԱԿ-ն առաջընթաց կարձանագրվի։ Համոզված եմ, որ ԵԱԿ-նորեն ազդելու է մեր զինծառայողների հետագա գրավչության կազմակերպման վրա, մասնավորապես նոր ընդունվողների դիմորդների առումով, որովհետև դա մեկ քայլ է դիմորդին նյութապես, սոցիալապես շահագրգռելու, որ ինքը դառնալով զինվորական ինստինկտյան լուծվում է իր բնակարանային խնդիրը։ Ակնկալվող արդյունք է նաև համալսարանական տեղերի համար մրցակցության ձևավորումը, ինչն ԵԱՊ-ը է անդրադառնալու դիմորդների որակական ցուցանիշների վրա, իսկ դա էլ ինքնաբերաբար հանգեցնելու է կուրսանտների, շրջանավարտների, ապա նաև զորքեր գնացող սպաների որակների վրա։ Մենք հստակ պատրաստ ենք տրամադրել բնակարան բոլոր կարգապահ, օրինապահ սպաների համար, ովքեր ինձ ծառայությունը ըստ պայմանագրի ավարտում են։ Բարեփոխումների փաթեթում է նաև բուն ռազմական կրթության արմատական վերափոխումը։ Այն պետք է ոչ միայն մրցակցային լինի, երիտասարդների համար գրավիչ լինելու և այլ քաղաքացիական մասնագիտությունների փոխարեն զինվորականն ընտրելու համար, այլև պետք է ձգտի լինել լավագույնը։ Այս պահին մենք փորձում ենք ընդունելության դյուրացում ապահովել, որպեսզի ավելի հեշտ լինի ընդունվելը, բայց ուսուցման պրոցեսում բավականին խիստ է լինելու և ավարտելը բավականին բարդանալու է, հաշվառնելով, որ այստեղ կա նաև սոցիալական շարժառիթ նաև, իհարկե առաջիկայում նաև այլ սոցիալական շարժառիթներ էլ կունենանք նաև ապահովության հնարավորություն կսահմանենք սպաների համար, բայց դա ժամանակի խնդիր է, և իհարկե մեզ համար սովորելը ու կրթություն ստացած սպան ամենակարևորն է, և այս ամենի գրավականը հենց դա է լինելու։ Բարեփոխումների փաթեթում սոցիալական, մասնավորապես բնակարանային բաղադրիչն իր մեջ ներառել է նաև փոփոխություններ մեկ այլ՝ զինծառայողներին հիփոթեկային վարկավորմամբ բնակարաններ տրամադրելու ծրագրում։ Գործող կուրսանտների համար մենք արտոնյալ հնարավորություն ենք սահմանում, այն է մեր հիփոթեկային վարկավորման արտոնյալ պայմաններից նրանք կարող են օգտվել, այսինքն դիմում են և առանց այլոց նման մասնակցելու մրցութային համակարգին իրենք կարող են անմիջապես դառնալ շահառու։ Իսկ արտոնյալ պայմանները բավականին լավն են։ Կառավարության նիստում միաձայն հավանության արժանացած նախաձեռնությունը կյանքի է կոչվելու արդեն այս տարվա ընդունելության քննություններին։ Ավելի պարզ, այս տարի ռազմական համալսարաններ ընդունված և բարեհաջող ավարտած երիտասարդները միանգամից կլուծեն սեփական տանիքն ունենալու խնդիրը։ Սա միայն սկիզբն է գործընթացի, որի շնորհիվ զինվորականի մասնագիտությունն իրապես գրավիչ կդառնա, իսկ զինվորականները լիարժեք կզգան պետության հոգացությունն իրենց հանդեպ։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուժ։